Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Գաղտնի թղթապանակում այսօր ուսումնասիրելու ենք հայ մեծ երգիծաբան Լեռ Կամսարի դժվար կյանքի պատմությունը։ Ծիծաղ պարգևող մարդը, այսպես էին նրան անվանում։ Լեռ Կամսարը նախորդ դարասկզբի ամենաընթերցվող հայ գրողներից մեկն էր, սակայն համայնավարները չպետք է հանդուրժեին մի մարդու գոյությունը, ով անկարող էր չտեսնել իր ժամանակի զավեշտը, անարդարությունները, մի խոսքով կարմիր օրերը։ Լեռ Կամսարը իր կյանքի մեծ մասն անցկացրեց աքսորավայրերում։ Նրա վերջին խոսքերն էին. «Ես խնդրում եմ ինձ թաղելիս բերանքսի վայր դնել հողը, որ կոմունիստական կառավարության երեսը չտեսնեմ. Մի երկ մտեք, երբևէ ռեժիմը փոխվելիս, անգամ եթե ամբողջովին փտած լինեմ, դարձյալ շուռ պիտի գամ մեջքիս վրա»։ Մեծ տառապյալի վշտաբեկ կյանքի պատմությունն ենք ուսումնասիրելու այսօր Գաղտնի թղթապանակում, թրթելով արխիվում պահվող փաստաթղթերը, երգիծաբանի օրագրերը և դեռևս անտիպ ստեղծագործությունները։ Լեռ Կամսարը, իսկական անվամբ Արամ Թովմասյան, ծնվել է 1888 թվականի հոկտեմբերի 24-ին Վան քաղաքում, հոգևորականի ընտանիքում։ Սկզբնական կրթությունը ստացել է տեղի ամերիկյան վարժարանում։ Հայրը, Տեր Թովմասը, նպատակադրվել էր որդուն էլ դարձնել հոգևորական, 1902 թվականին ուղարկելով Էջմիածին Գևորգյան ճեմարանում ուսանելու։ 1909 թվականին ավարտելով ճեմարանը, Արամ Թովմասյանը վերադառնում է ծննդավայր և աշխատում որպես ուսուցիչ հայտնի Երեմյան դպրոցում։ Գրել սկսել է 1910 թվականից։ Դեռ մանկուց սիրելով Կամսար անունը, իր առաջին շրջանի ֆելետոնները Արամ Թովմասյանը հրատարակում է հենց այդ անվան տակ։ Մի անգամ Վան քաղաքի ճանաչված անձանցից մեկը, տեսնելով Կամսարին փողոցում, շնորհավորում է նրան հերթական երգիծական պատմվածքի համար և գովեստի խոսքը ուժ գնացնելու համար ասում է. «Կամսար չէ, մեծ Կամսար, Լեռ Կամսար»։ Այդ օրվանից էլ մկրտվում է նրա գրական անունը՝ Լեռ Կամսար։ Լեռ Կամսարը զբաղվում է ուսուցչությամբ, թղթակցում է ժամանակի մամուլին, բայց ահա 1915 թվականի չարաբաստիկ դեպքերը Լեռ Կամսարին էլ շատ-շատերի նման հարկադրեցին, որ զենք վերցնի և դիմի թուրքերի դեմ ինքնապաշտպանության։ Թե Լեռ Կամսարն ինչպես է մարտնչել թուրքական բռնատիրության դեմ, թուրքական հարձակումների դեմ, դա կարելի է և իր գրառումներում տեսնել, և Գուրգեն Մահարու այրվող այգեստաններ վեպում կարելի է տեսնել, թե Մահարին ինչպես է ներկայացրել Լեռ Կամսարի կռիվը թշնամու դեմ։ Իսկպես հայտնի է նաև, որ նույնիսկ Վանի ինքնապաշտպանության կազմակերպիչ Արամ Մանուկյանի դիրքը փլվելուց հետո նա եկել է և միացել է Լեռ Կամսարին, երկուսով միասին են կռվել ընդհանուր ճշտամուտեն։ 1915 թվականին Լեռ Կամսարը մասնակցում է Վան այգեստանի ինքնապաշտպանությանը։ Երգիծաբանը իր ընկերների հետ միասին անձնազող քաջություն է ցուցաբերում։ Լինելով հայրենասեր և չկարողանալով անտարբեր մնալ երկրի քաղաքական իրադարձություններին, Լեռ Կամսարը մարտնչում էր և իր սվինգրչով, և զենքով։ 1917 թվականին կամավոր հավաքագրվելով Վանի 4-րդ գնդում։ 1918 թվականին Սարիղամիշի ճակատամարտի կամավորների մեջ էր նաև երգիծաբանը, սակայն դրոն արգելում է նրան կռվին մասնակցել, ասելով. «Քեզ որ մի բան պատահի, բա մեզ ով է ծաղրելու, գնա այ մարդ, գնա, քո գործն ուրիշ է, դու քո գործով զբաղվի»։ Առաջին Հանրապետության տարիներին հայ հեղափոխական դաշնակցությունը զարմանալի հոգատարություն և հանդուրժողականություն էր ցուցաբերում նրա սուր գրչի նկատմամբ։ Միշտ սիրով և հարգանքով էին վերաբերվում երգիծաբանին և շատ էին ցանկանում, որ նա դառնա պարլամենտի անդամ, բայց Լեռ Կամսարը մերժում էր, ասելով, որ ինքը գրելով ավելի օգտակար կլինի իր ժողովրդին։ Լեռ Կամսարը և Չարենցը մտերիմ ընկերներ էին։ Վերջինս երգիծաբանին հորդորում է դաշնակցական խմբապետների կյանքից մի դոնքի շոտ գրել, բայց Կամսարը բնականաբար հրաժարվում է, պատճառաբանելով, որ իր գրիչը շատ չնչին է, մեծն երգիծաբանի տաղանդի դիմաց։ Այս կեցվածքը հետագայում օգտագործվում է երգիծաբանի դեմ, իբրև թե նա հրաժարվում է դաշնակցականների արատները ջրի երես հանել, և դեռ ավելին, քողարկում է դրանք, անձամբ լինելով մոլի դաշնակցական։ Չարենցի հետ նրա մտերբությունն ավաղ ճակատագրական եղավ։ Այդ տարիներին չկար մի հայ խմբագիր, որից Լեռ Կամսարը հրավեր ստացած չլիներ իր թերթին աշխատակցելու։ 1920 թվականին Լեռ Կամսարը բոլշևիկ ազատարարների պարգևած չակերտավոր ազատության մասին պետք է գրեր։
Մեզ բարգեված ազատության մասին մի պարզ գաղափար տալու համար ասեմ, որ հետագայում, երբ 21 թվականին հայերը ապստամբեցին իրենց ազատարարների դեմ, պարտված հայությունը նորից Թուրքիա էր փախչում, տաճկական սուրը գերադասելով բոլշևիկների կացնից։ Կարմիր բարերարներից լեռ կամսարը փախավ եւ հաստատվեց Թավրիզում։ Դաշնակցությունը այստեղ էլ նեցուկ եղավ իր անողոք ընդդիմախոսին։ Մեկ օրվա մեջ գրողը ապահովվեց թե աշխատանքով եւ թե բնակատեղիով։ Սկսեց ներկայացնել իր պիեսները թատրոնում, ուներ մեծ հաջողություններ, բայց հայրենիքի եւ ընտանիքի կարոտը տանջում էր երգիծաբանին եւ մի քանի ամսից հետո, ընդունելով խորհրդային Հայաստանի հրավերը, վերադարձավ հայրենիք։ 26 թվականին Սերգեյ Լուկաշինին կամ Սարգիս Սրապիոնյանին մի նամակ է գրում է, թե ընկեր Լուկաշին, ես ձեր հրավերով եկա խորհրդային Հայաստան, չէ՞ որ դուք խոստացաք ինձ ապահովել աշխատանքով, ստեղծել բոլոր նպաստավոր պայմանները, որ ես կարողանամ ստեղծագործել, հիմա ինչի է նման իմ կյանքը։ Այստեղ ասում է, ինձ ստիպում են միայն անորոշ դերանուններ քննադատել, անորոշ դերանուններ քննադատել, իմ ինչին է պետք Հովանես Մկրտիչի գլուխը սկուտերի վրա, ես ընդամենը ուզում եմ իմ սեփական գլուխն իմ ուսերի վրա, որով ինչ ուզենամ այն մտածեմ, ինչ մտածեմ այն կարողանամ գրել։ Բան է, եթե հանկարծ ձեզ շահաճողվի ինձ տեսնել կամ ինձ ընդունել, աշխարի որ ծայրից ուզում եք, տալիս է ամենահեռավոր բնակավայրերի անունները, բորացված, կորած, թե գուզ այս իշտեղից, այն իշտեղից, գրեք Երևան ամենաթշվառ մարդուն, փոշտալյոնը կճանչնա ինձ։ Այդ տարիներին Ավետիք Իսահակյանը գրում է Փարիզից. «Դու արտասահմանում միակ կարդացվող հեղինակն ես. Խորհրդային Հայաստանում լույս տեսած քո բոլոր ֆելետոնները արտատպվում են հայ մամուլում և այն ձեռքից ձեռքի անցնում»։ Նամակում է Խորհրդային Հայաստանի խմբավորությունը, որտեղ աշխատակցել էր, և խնդրում է նորից աշխատակցություն, բայց նրան պատասխանում են, որ առայժմ սուր ֆելետոնի կարիք մենք չունենք։ Նա էլ ասում է, ինչ անենք, ես էլ կարող եմ բութ ֆելետոն գրել ձեզ համար։ Ասում են, չէ, մեզ քո գրածը պետք չէ, և նա ստիպված գնում է Մասարգեչար։ Մասարգեչարում նա զբաղվում էր մեղվաբուծությամբ, սովխոզի, տորֆի, սովխոզի մեղուններն էր պահում, և ստանում էր կոպեկներ, այդպես կարողանում էր իր վիճակը մի փոքր ապահովել, բայց անընդհատ վախի մեջ էր, որ նորից կարող են իրեն բանտարկել։ Մոտենում էր մեր պատմության ամենաամոթալի շրջանը, անհատի պաշտամունքի տարիները։ 1931 թվականի խորհրդահայ գրողների համերաշխ նախաձեռնությամբ սկսվեց Լեռ կամսարի այսպես կոչված զտումը։ Լեռ կամսարը հետագայում գրում է. «Իմ զտումը Չարենցի իմ դեմ պատրաստած մեխենայությունների արդյունք էր։ Ինչ պատճառներով երկու գրողները գժտվում են»։ Այդ առիթով կամսարն ասում է. «Ահա ձեզ մի հանճարեղ բանաստեղծ, որ դարձավ նաև հանճարեղ զրպարտիչ»։ Նշենք միայն, որ այդ ժամանակահատվածում Չարենցը տարված էր ֆուտուրիստական հովերով և Լեռ կամսարը մի ֆելետոն էր գրել, որտեղ ծաղրել էր Չարենցին։ Դա էլ ըստ երգիծաբանի առիթ է հանդիսանում, որպեսզի Չարենցը ձեռքի տակ եղած բոլոր միջոցները գործադրելով վրեժ լուծեր իրենից։ Միակը իմ դատավորներից, որ իրեն քիչ թե շատ կորեկտ պահեց, էր Աքսել Բակուցը։ Բայց սա էլ երկու ոտքը մեկ կոշիկի մեջ խոթած և օձիկս պինդ բռնած, զիսկը պարտադրել, որ անպայման աշխարհայացք ունենամ։ Հարց կուտա Բաքսելին և ամենուտ, կրնա մարդ ունենալ աշխարհայացք առանց իմանալու, թե ինչ աշխարհ։ Չարենցն ունի աշխարհայացք, անշուշտ ոչ, հեղափոխության ամենեն մեծ բանաստեղծը, ինչ հաջողությամբ կրցավ 12 տարի առաջ ամբոխները խելագարեցնել, նկատի ունի Չարենցի ամբոխները խելագարված պոեմը, հիմի 12 տարի հետո չի կրտան անոնց խելքի վերև և լծել սոցիալիստական շինարարությանը։ Ինչ աշխարհայաց կա Աքսելի այն գրվածների մեջ, ուր արջերը թոնթորալով մանկուկան օրինիբուն։ Եվ այսքանից հետո ասում է, եթե հանկարծ հնարավոր համարվի ինձ թույլ տալ ապրելու խորհրդային երկրում, թող հատուկ որոշում կայացվի, թույլատրվում է Լեռ կամսարին ապրել խորհրդային երկրում Արագիլի իրավունքով, որովհետև Արագիլը գյուղատնտեսության թշնամիների թշնամին է, այսինքն գյուղատնտեսության բարեկամն է, որ վնասատուններին վերացնում է, որպիսի
բերքը առատ աճի։ Անցան տարիներ, եւ խորհրդահայ գրողները իրենց հուշերում պիտի արցանագրեին։ Լեռ կամսարը տխուր, ինքնամփոփ մարդ էր եւ միշտ խուսափում էր գրողների հետ շփվելուց։ Լեռ կամսարը Երևանյան բանտում էր։ Երգիծաբանը Աղաթի Խանջյանի հատուկ կարգադրությամբ թուղթ եւ մատիտ ուներ։ Գրածը բանտից դուրս էր բերում փոխնոր շորերի մեջ փաթաթած։ Որպեսզի հուշի, որ շորերի մեջ գրականություն կա, նա կնոջը բանտապետի ներկայությամբ ասում էր. «Փոխնորդների մեջ ոչ իլներ կան, զգույշ կաց»։ Կինը բանտից դուրս բերելով օրագրերը անմիջապես դնում էր կճուճների մեջ և հորում էր մառանում։ Իսկ ավելի ուշ արդեն Աքսորավայրում, Բասարգեչարում, խուզարկու չեկիստներից գրականությունը պահպանելու համար երգիծաբանը ստիպված էր նորից այն հորել, այս անգամ արդեն գյուղացիների հարդանոցներում։ Իսկ անմիջապես նոր գրվող տետրը նա թաքցնում էր նորածնի բարուրում, մտածելով, որ չեկիստները խուզարկության ժամանակ երեխային ձեռք չեն տա։ Եթե գրողների մի մասին բոլշևիկյան կառավարությունը ուղղակի գնդակահարեց, ապա Լերկամսարի համար նախատեսել էր դանդաղ մահն ու մոռացությունը։ Նրան արգելված էր և գրելը, և տպագրվելը։ Ոչ մեկի մտքով էլ չէր անցնում, որ Աքսորի դաժան պայմաններում երգիծաբանը կարող էր ստեղծագործել և պահպանել գրչի սրությունը։ «Ես Պարտաճանաչ կոլխոզնիկի նման հանձնել եմ իմ պետպարտավորությունը բոլշևիկյան դարաշրջանին։ Դաժանակրություն եմ գնացել ամբողջ 20 տարի։ 20 տարի քայլել եմ երկու կողմս ունենալով երկու սվինավոր պահակներ։ Եվ ազատվելուց հետո էլ, դեռ երկար չկարողանալով ազատվել այդ մղձավանջից, քայլել եմ նրանց ուրվականների հսկողությամբ, ինքնակալանավորման ենթարկելով ինքս ինձ»։ 31 թվականի զտման ժամանակ 100 հոգանոսահլիճում նա հայտարարել, որ թուրք կառավարությունը լավ է ձեր կառավարությունից եւ բնականաբար նա պետք է պատժվեր դրա համար։ Եվ նոյեմբերի 1935 թվականի նոյեմբերի 25-ին չեկիստները մտնում են Լերկամսարի տունը վաղ առավոտյան։ Երեխաները հիվանդ պառկած էին եւ նրան տանում են պակ, տանում են չեկա։ Այդ ժամանակ Լերկամսարը նախապես արդեն գիտեր, որ իրեն պետք է վերցնեն, իրեն հետապնդում են, գրականությունը թաքցրել էր։ Ուրեմն մեղրի բիտոններում, երկտակ բիտոններ էին սարքում, տակը դնում էին գրականությունը, իսկ վերևի մասին մեղր էր լցված։ Եվ ստուգման ժամանակ չեկիստները չեն գտնում այդ գրականությունը։ Ահա թե ինչ ենք կարդում Լերկամսարի 1936 թվականին չեկայում դատախազին ուղված դիմումում։ «Այժմ ինչ եմ խնդրում արդարադատությունից. դատարանը, եթե միայն ազատել կամ պատժել կարող է, ապա այդ երկուսն էլ հավասարապես ինձ պետք չեն. Միայն ազատությունից ավելի ինձ պետք է, որ խորհրդային մտայնությունը դադարի ինձ սևամորթ գրող համարելուց. Ցանկանում եմ խորհրդային մյուս գրողներին հավասար ապրելու իրավունք. Խոսքս վերջացնելուց առաջ, ընկեր դատախազ, խնդրում եմ արդարադատությունից, որ իր վճիռն իմ մասին անպատճառ լինի գերագույն. Գերագույն ազատություն կամ գերագույն պատիժ, որով միայն կվերջանա այն մղձավանջը, որի մեջ խեղդվում եմ ես այժմ»։ Նշենք նաև, որ Լերկամսարի անձնական գործը Հայաստանի ազգային անվտանգության արխիվում պահպանվում է պահել հավերժ կնիքի տակ։ Համայնավարության տարիներին դժվար էր արդարության ձայնը լսելի դարձնել։ Չափազանց մեծ արիություն էր պետք ունենալ ինտերնացիոնալիզմ քարոզող մթնոլորտում ասել ոչ։ Նա գրում էր և բանտում, և քաղցած, և անօթև անվիճակում, թողնելով այնպիսի արժեքներ, որ պատիվ կբերեր ամեն ազգի։ Երգիծաբանը հետագայում պետք է գրեր. «Փառք Աստծո, ես որպես գրող կյանքումս դրական խոսք չունեմ բոլշևիկների մասին. Խիղճս հանգիստ է, ու եթե ապրելու հնարավորություն ունենայի, երբեք չէի մեռնի»։ թվականին գտնում են մի հնար Լերկամսարին դատարանի առաջ կանգնեցնելու։ Արդեն դատարանի առաջ կանգնած Լերկամսար, պատկերացրեք, որ Ռուսաստանից էլ հատուկ մի ռուս դատավոր է բերել, որ սրան դատի, որ ոչ մի զիջում չանի, ընդ որում մեղադրում են այնպիսի բաների մեջ, որ ուրիշներին պիտի գնդակարեին, անձամբ ընկեր Ստալինի անձի դեմ մահափորձ կազմակերպելու մեղադրանքը։ Սա հենց այն մեղադրանքն էր, որի համար 30-ական թվականներին մարդկանց ոչնչացնում էին։ Եվ այս ռուս դատավորի դեմն էլ դրել են Լերկամսարի պլենար նիստ խորագրով պիեսը, որտեղ ըստ երևույթին եղել է խորհրդային իրականության, խորհրդային կարգերի շատ խիստ քննադատություն։
Այս ռուս դատավորը ականատեսների վկայությունը կա։ Երբ որ կարդացել է ռուսերեն թարգմանությունը, թաշկինակով հազիվ էր ասում են բերանը բռնում, որ բարձրաձայն չդիտաղի։ Իսկ երբ որ մնում են երկուսով միայնակ, հարկադրված է լինում ազնվորեն ասել. Զդորովը պիշիշ, ափսոս, որ դու հարմար ժամանակ և հարմար երկրում չես ծնվել։ Տես ասում է, այսքան մեղադրանք կա վրա, ես ստիպված եմ քեզ նվազագույն պատիժ տալ գոնե, 3 տարվա բանտարկություն։ Ուրիշներին դրա համար գնդակահարում էին 3 տարվա բանտարկություն, որ պիտի անցկացներ երևանյան բանտում։ Աշակերտական բարալիկ տետրերը, ուր գրում էր իր մանրապատումները, թևի տակ դրած, հալածանքից շշմած, առողջությունը կորցրած, արդեն ծերունազարդ երգիծաբանը շրջում էր խմբագրությունից խմբագրություն, հրատարակչությունից հրատարակչություն, բայց միշտ անօգուտ և ապարդյուն։ Եվ որպեսզի Լեռ Կամսարը վերջնականապես հրաժարվի որպես գրող որևէ բան ակնկալելուց, մի գեղեցիկ օր պաշտոնական գրություն է ստանում Կենտկոմի մամուլի բաժնից, որից հետո հետևյալ միտքն է շարադրում. Մինչ օրս ես կասկածանքով էի վերաբերվում իմ գրական աշխատություններին, հաստատ չիմանալով դրանք որևէ արժեք ներկայացնում են, թե ոչ։ Իսկ այսօր կարող եմ հայտարարել, որ ես շատ մեծ գրող եմ ու իմ գրական վաստակը որպես ոսկու ֆոնդ կմտնի հայ գրականության մեջ։ Ինչու? Որովհետև Հայաստանի բոլշևիկյան կառավարությունը այդ վաստակը այսօր հայտարարեց արատավոր իր քննադատ Ամիրբեկյանի բերանով և պաշտոնապես նետեց Կոշկակարի աղբիզան գյուղը։ Քանի որ մասարգիչ էր արդեն Երևանի մոտիկին, նա երբեմն աքսորավայրից փախչում էր, որպեսզի գար տեսակցեր ընտանիքին, տեսներ ընտանիքի վիճակը։ Այդպիսի մի փախուստի ժամանակ փողոցում նա, երբ քայլում էր Սարաջեվ փողոցներ նախկին, նա հեռվից տեսնում է Իսահակյանը մյուս մայթով մի քանի մարդկանց շրջապատում քայլում էր փողոցով և փորձում է չտեսնել Իսահակյանը, որովհետև այդ ժամանակ բոլորը խուսափում էին Լեռ Կամսարից, չէին ուզում սև ցուցակի մեջ ընկնել, բայց ի զարմանս իրեն Իսահակյանը ինքն է գոռում լեռ և թողնելով իր ընկերակիցներին մոտենում է Լեռ Կամսարին, ողջագուրվում են և ասում է, ինչ է դու գրչակից ընկերներիդ էլ չես ճանաչում։ Լեռ Կամսարը ասում է, չէ, ավո, ես քեզ գրչակից ընկեր լինել չեմ կարող, իմ գլուխը կտրել են և համայնական գլուխ են դրել տեղը, իսկ համայնական գլխով հնարավոր չի մտածել, ես այլևս քեզ գրչակից ընկեր չեմ, որովհետև ես այլևս չեմ գրում։ Իսահակյանը խորհուրդ է տալիս մի քիչ հարմարվել, մի քիչ տուրք տալ և այդպես գոյատևել, մինչև կփլուզվի Սովետական Միությունը։ Լեռ Կամսարը ասում է, ի ծնե, ի բնե, ի պաշտոնե, ես դա չեմ կարող։ Եմ նեղ սրտում է, ասում է, ինչու են ճշմարտություն ասելու բեռը դնում միայն խենթերի ու երգիծաբանների վրա, ինչու արձակագիրները, պոետները նույն բանը չեն անում, որպեսզի մենք շուտափույթ կեղծիքի մեջից դուրս գանք, կեղծիքի գետից դուրս գանք։ Սովետական կառավարությունը ինձ 3 տարի տաժանակրության դատապարտեց հեռավոր Հյուսիսում և 17 տարի բաժանեց ընտանիքիցս որպես քաղաքական հանցավոր։ Ուսակայն այսօր վերանայելով իր վճիռը գտավ, որ ես արդար եմ և իզուր տեղը 20 տարի տարապել եմ։ Մի փոքրիկ վրիպակ, բայց հետաքրքիրն այն է, որ իր ահռելի սխալի համար կիսաբերան ներողություն անգամ չի խնդրում ինձանից, ինչը պահանջում է տարական քաղաքավարությունը։ Ինչ անեն այն թշվառ դատապարտվածները, որոնք իրենց անմեղության մասին իմանում են գնդակահարվելուց հետո։ Ազատվեցի վերջապես։ Գերագույն դատարանը չեղյալ համարեց չգործած հանցանքը և վերադարձրեց իմ ազատությունը, մոռանալով սակայն վերադարձնել նաև 20 տարվա գրական բեղուն կյանքս։ 63 թվի օրագրային գրառումներից մեկում շատ ցին գրել եմ։ Տասնամյակներ շարունակ համաշխարհային մեծ դաշնապետի Ստալինի համար հարմարագույն մահապատիժ էի փնտրում ու չէի գտնում։ Վերջապես գտա, բայց ինչ օգուտ, մինչև իմ գտնելը ինքը մեռավ, հոգին ազատեց։ Ասեմ թե չասեմ, այնուամենայնիվ ասեմ, եթե Ստալինին նույնիսկ հիմա կենթանի իմ ձեռքը հանձնեն, որոշել եմ առանց մազաչափ անգամ խղճի խայտը զգալու նրան ամուսնացնել կնոջս հետ։ Սա շատ դաժան մեղադրանք է։ Ես մի անգամ հարազատներին հարցրի, թե ինչ հարաբերությունների մեջ էին Տիկին Իսկուհին և Լեռ Կամսարը, ասացին շատ խիստ, թե երբեք հաշ չէին, գրեթե ամեն օր նրանց կռիվներն անպակաս էին,
որովհետև կինը որպես ընտանիքի մայր տիգին իսկուհին միշտ ամուսնուց պահանջում էր այ մարդ այս տան նես չկա այն չկա այս երեխեք նես չունեն այն չունեն բայց նայել ասում էր լսեք ես այս երկրում պաշտոնապես գործազրկության դատապարտված մարդ եմ ինձից ինչ եք ուզում եւ որպեսի կանոչ այդ անընդհատ կռիվներ չլինեն գլուխն առնում փախչում էր տանից եւ հաճախ ես նրան տեսնում էի մեր ներկա նախկին Լենինի հրապարակում ներկա հանրապետության հրապարակում շատրվանի այն եզրակարին նստում էր անընդհատ եւ անթարթ նայում էր Լենինի արձանին Ով Քրիստոս դու երջանիկ ես ինձանից նրանով որ ընդամենը մի քանի ժամ մնացիր խաչին գամբած եւ մեռնելիս էլ հետդ տարար աջ ու ձախ կողմերդ խաչված երկու ավազակներին Սովետական կառավարությունը ինձ 40 տարի խաչի վրա է պահում եւ իմ երկու կողմերում չի խաչել Լենինին ու Ստալինին։ Հետո դու իբրև հավատացյալ Պորացիր Աստծուն, որ քո հոգին շուտ առնի։ Ես, որպես անհավատ, ամաչում եմ Աստծուն դիմել, որ հոգիս առնի։ Լերկամսար 1958 թվական։ Մի օր էլ, երևի 63 թիվներ, դեկտեմբերյան ցուրտ օր ձյուն է գալիս։ Առատ ձյուն է տեղում, նույն մարդը նստած նույն տեղում, ձյունը իջել է գլխին, ունքերի վրա ձյուն կա, ուսերի վրա ձյուն կա, աչքերի տակից արվակներ են հոսում, բայց էլի անթարթ նայում է Լենինի արձանի կողմը։ Ասեմ, որտե՞ս երևի տարօրինակ մարդ է։ Էլի մի քանի քայլ չէի հեռացել, հանդիպեցի բանաստեղ Ծովանը Շիրազին։ Բարևեցինք, ասի լսիր, այս քանի տարի է ես տեսնում եմ այս տարօրինակ մարդուն։ Մստացի այսինչ տեղում անդադար նայում է Լենինի արձանի կողմը ասած «Խելար, չի լսում, Էդիկ Լերկամսարն է, մեր մեծ երգիծաբանն է, մեր ազգային մեծ հերոսն է։ Արի գնանք ծանոթացնեմ»։ Եվ եկանք, մոտեցան իրար, հիմա Շիրազը բարևում է Լերկամսարին։ Ասում է «Բարև Լեր»։ Նայել նստած տեղից առանց աչքը թարթելու ասում է «Ինչ կա, Սար»։ «Էլի արձանին քաշես»։ «Է, որ աշեմ ի՞նչ օգուտ, իմ հայացքից չի ամչնա»։ Երիտասարդնով է, ասեց քո հայրենակիցն է, Վանեցու ճուտ։ Քանի տարեկան էս տղա, ասի 17, շատ լավ տարիք է ասաց։ Լեռն ու Սարը կարողա չտեսնեն, բայց դու հաստատ կտեսնես։ Այս արցանն էստեղ չի մնալու, թռցնելու են։ Այնքան նզովք եւ այնքան արյուն կա Սարավզին, մեր ամբողջ պատմական հայրենիքի ողբերգության ամենամեծ մեղավորը սա է։ Այսօր որ մենք ունենք պատմական Հայաստան մեղավորը սա է։ 1915 թվականի եղեռնից Մազապուրց անցնելով բանտի եւ աքսորի տանջանքների միջով անտեսվելով խմբագրությունների ու հրատարակությունների կողմից Լերկամսարը հասել էր մինչեւ 1965 թվականը։ Պատրաստվում էր մի փոքրիկ ժողովածու, մարդը տանուշ օրերով խորագրով։ Երկար ճանապարհ էր անցել այդ գրքույկը, շատ էր բարակել այդ ճանապարհին։ Թվում էր խոչընդոտ չպետք է լինի, քանի որ գիրքը զտվել էր քաղաքական բոլոր պամֆլետներից։ Արդեն լույս էր տեսել գրքի ամբողջ տպականակը, երբ հանկարծ գիրքը հայտնվեց կալանքի տակ։ Վշտերից հյուծված երգիծաբանի սիրտը կաթվածահար եղավ։ Կառավարությունը հրաժարվեց հուղարկավորել Լերկամսարին։ Ես ուզում եմ անդրադառնամ Լերկամսարի թղթապանակին, Չեկայի թղթապանակին։ Շատ է ինձ մտահոգում այդ հարցը, որովհետև բոլոր բռնադատված գրողների մտավորականների թղթապանակը հանձնված է պետարխիվ ի պահպանության։ Լերկամսարի թղթապանակը ես չգիտեմ ինչու է պահպանվում դեռևս։ Գուցե կան շատ գաղտնի բաներ, հուշ կարևոր գաղտնի բաներ, պետության համար կարևոր բաներ, բայց անհանգստացնում է, ես ուզում եմ, որ այդ թղթապանակը նորից հանգրվանի պետական արխիվում, որպեսզի գրականագետները եւ սերունդները կարողանան աշխատել եւ իրականությունը իմանան, ինչպես է պատահել այդ բլուրը։ Միայն ուշ երեկոյան տպագրվեց մահազդը։ Շրջանների ժողովուրդը մահվան մասին ուշ իմանալով թաղումից հետո էր միայն հասել Երևան իր հարգանքի տուրքը մատուցելու սիրելի գրողին։ Թաղման օրը առավոտյան գրողների միությունից ներկայացավ մի կին բերելով 300 ռուբլի որպես օգնություն։ Գրողի ժառանգները հրաժարվեցին ընդունել։ Քիչ հետո նորից հայտնվեց նույն կինը արդեն կրկնապատկված գումարով։ Կառավարությունը նույնպես որոշել էր նյութապես սատարել։ Հավաքված ժողովուրդը չդիմացավ։ Թքել ենք թե իշխանության եւ թե նրա փողերի վրա։ Բղավեցին այս ու այն կողմից։ Ինքը ժողովրդին է պատկանում եւ ժողովուրդն էլ նրան կթաղի առանց ձեր տված ողորմության։
կեսորին ժողովրդական տխուր թափորը ուս-ուսե տեղափոխելով մեծ տարապյալի աճյունը իրեն երբեք չդավաճանած երգիծաբանին ճանապարեց դեպի անմահություն։ Մահվանից առաջ լեռ կամսարի պատգամներ, մարդիկ, որքան ուժ ունեք, հեռու փախեք կոմունիզմից, այն մարդկային բոլոր տեսակի ազատությունների դամբարանն է։ Եվ վերջում կցանկանայի եւս մեկ անգամ ընթերցել լեռ կամսարի այնքան տպավորիչ խոսքերը. Ես խնդրում եմ ինձ թաղելիս բերանքսի վայր դնել հողը, որ այս կառավարության երեսը չտեսնեմ։ Մի երկ մտեք, երբևէ ռեժիմը փոխվելիս, անգամ եթե ամբողջովին փտած լինեմ, դարձյալ շուռ պիտի գամ մեջքիս վրա։ Խորհրդային կառավարությունը հեքիաթի այն վիշապը եղավ, որ նստած իմ եւ ժողովրդի մեջտեղը արգելեց ամեն տեսակի հաղորդակցություն իրար հետ։ Ինձ բևեռ սորեց ու վառեց գրքերս, որ չկարդան։ Վերադարձիս էլ այնպես խցեց բերանս, որ ծպտուն չհանեմ։ Ինչու՞, որ չգոռամ ճշմարտությունը։ Օ, մեռնել գետ մի օր ազատություն չտեսած, ահա սարսափելին։ Ահա այսպես ավարտեց իր վշտաբեկ կյանքը ծիծաղ պարգևող մարդը, լեռ կամսարը։ Սակայն հիշեցնեմ, որ գաղտնի թղթապանակում այս գրողի կյանքին առնչվող դեռևս բազմաթիվ ուշագրավ նյութեր կան, որոնք կուսումնասիրենք մեկ ուրիշ անգամ։ Մնաք բարով։ Товарищ Сталин, вы большой учёный, в языкознании познавший толк, а я простой советский заключённый. И мой товарищ серый брянский волк, а я простой советский заключённый. И мой товарищ серый брянский волк. За что сижу, по совести не знаю, но прокуроры, видимо, правы, и так сижу я в Туруханском крае, где при царе бывали в ссылке вы, и так сижу я в Туруханском крае, где при царе бывали в ссылке вы.